Հյուսիս-հարավ ծրագրի Աշտարակ-Թալին 42 կիլոմետրանոց հատվածի շինարարությունը իրականացվում է Ասիական զարգացման բանկի եւ Հայաստանի Հանրապետության կառավարության ֆինանսավորմամբ։ Ծրագրի շինարարական աշխատանքներն իրականացվում են երկու մասով՝ 8 կիլոմետրանոց Ագարակը շրջանցող հնագիտական հատվածը եւ դրան հաջորդող 34 կիլոմետրանոց հատվածը մինչեւ Թալին։ Ծրագրի շինարարական աշխատանքներն այս պահին գտնվում են ակտիվ փուլում եւ նախատեսում ենք այս հատվածի շինարարությունը ավարտել 2025 թվականի տարեվերջին։ Ճանապարհահատվածի կառուցմամբ մենք կունենանք 4 երթևեկելի գոտիով 100 կիլոմետր հաշվարկային արագությամբ առաջին տեխնիկական կարգի ճանապարհ։ 8 կիլոմետրանոց հատվածի շինարարական աշխատանքների բյուջեն կազմում է 21 միլիոն դոլար եւ 34 կիլոմետրանոց հատվածի բյուջեն կազմում է 76 միլիոն դոլար։